Doctor Jahan. Yes, ma'am. Kart, Merkayat, ma'am. Ayn, vor ais mi kani ore, ammena vajrakan en mer sharjman mech. Vasapre mich. Tasnuz tvin Nikol Pashinyan-a, korruptsiayi dem paykharelu anvantak mtav banak. Yev banaka kotrets. Banaka helu hnazan. Ենթարկվեց այդ ջարդին, ժողովուրդը ծափահարում է։ Գեներալ ամնը հայոյանք է դարձելավ։ Մենք դրա արդյունքը տեսանք պատերազմի ժամանակ, ինչի դա բերեց։ Հիմա կատարվում է երկրորդ քայլը։ Այդ տեղական համերը, այդ բորբոքվածությունը, որ առաջացավ բանակում, նորից փորձ է կատարվում ջարդել բանակը, որտեղ բանակը ինքնուրույն է։ Հիմա այսպիսի վիճակ է։ Նիկոլը քայլ արեց, բանակը իր քայլը արեց։ Բանակ ասեց, որ Նիկոլին չեմ ընդունում։ Նիկոլը դիմեց Օնի Գասպարյանին հանելու։ Հիմա ինչ կարող է լինել։ Եթե իրեն չհաջողվի հանել Օնի Գասպարյանին, ինքը պարտված է բոլոր ուժային կառույցների աչքի առաջ։ Դա նշանակում է, որ իրան արդեն չի ենթարկվի ոչ մի ուժային կառույց, որտեղ ինքը պարտվեց։ Իսկ եթե ինքը հաղթի և կարողանա սահմանադրական դատարանով կամ նախագահի միջոցով կամ մեկ ուրիշ ձևով հանել, ինչ կլինի դրանից հետո։ Բնական դրամաբանությունը այն է, որ բանակը պետք է ոտքի կամ։ Եվ մենք այդ ժամանակ իրենք ենք, ամենավճռական օրերն են սկսվում Հայաստանից։ Ես համոզված եմ, որ բանակը ոտքի կկանգնի, եթե չկանգնի, մենք պետք է կանգնացնենք։ Այստեղ մեր այստեղ հավաքվելը, մենք շատ գործ ունենք պատգամավորների հետ աշխատելու, գնալ շրջանները ժողովի բարձրացնելու, բայց այս մի քանի օրում որոշվում է ամբողջ պայքարի ճակատագիրը։ Ու ես երկու դեպքում եմ տեսնում եմ Նիկոլի պարտությունը։ Երկրորդ դեպքում, եթե մեզ ու բանակին միանում է ողջ ժողովուրդը, դրամարանում պետք է կանգնել, պետք է լինել համբերատար և պատրաստվել վճռական գործողություններին։ Այդ է, որ ձեզ ուզում է ասել, մենք հենց ենք չենք հավաքում, վճռական օրերը առջևում են, մենք պետք է սպասենք և պատրաստվենք այդ վճռական օրերին։